Մետա խաղաղության աղավնին է։ Հերոս Վորթու մասին խոսելիս Տիկին Մարիամը հուզմունքն ու արցունքները զսպել չի կարողանում։ 44-օրյա պատերազմի օրերին Արթուրը Արցախյան ռազմաճակատ էր մեկնել որպես կամավոր, առանց վայրկյան անգամ երկմտելու, ներգրավելով ամենաթեժ բնագծերում ընթացող մարտերին։ Հայրենասեր էր, շատ, ասում էի Արթուր, լավ էլի, ինչ կլինի, մոռացի, մի գնա։ Չէ, մամ, պիտի գնամ ու վերջ։ Գնամ, շուտ կգամ, ես չգնամ, բա ով գնամ, այս տղա ունեմ։ Մեկնուներ երկրորդը նոր ծնվել էր, 40 օրեկան չկար։ Ծնողներն ու հարազատները հիշում են, Արթուրը դեռ փոքրուց սիրում էր զինվորական համազգեստը, երբ սովորում էր Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում, որոշել էր, պետք է ռազմական օդաչու դառնա։ Սակայն հանգամանքներն այլ կերպ դասավորվեցին։ Արթուր երազանքը կիսատ մնաց, սակայն բանակի հետ կապն այդպես էլ չընդհատվեց։ Համազգեստի նկատմամբ սերն էլ երբեք չպակասեց։ Այդ համազգեստը նենց էր պաշտում, մամ ջան, սիրում եմ, գիտես, սիրում եմ զինվորական ամեն ինչը։ Ոնց որ ինքը ծնվել էր հատուկ այդ զինվորական ֆորմայի համար, որ լյոտնի էլ չեր ընդունվել, իտո էլի մինչև վերջ, դաժե ազատ ժամանակ, որ իշտ մեր ձորը զբաղում էր և այլն, իտո էլի ֆորմա էր հատվում։ Զինվորական կյանքի նկատմամբ Արթուրի սերը բազմապատկվեց ժամկետային ծառայության տարիներին, երբ կրտսեր եղբոր հետ միասին մեկ տարվա տարբերությամբ ծառայում էին միևնույն զորամասում՝ ջրականում։ Արթուրը նույնիսկ հրաժարվել էր իրեն հասանելի կարծակուրտից։ Հայրենիքը պաշտպանելը Արթուրի համար ամենակարևոր առաքելությունն էր, եւ այդ իրողությունը ընդգծվեց հատկապես 44-օրյա պատերազմի օրերին, երբ ռազմաճակատ մեկնելու որոշումից նրան հետ չպահեցին նույնիսկ երկու տղաները՝ հնգամիա Արտյոմը եւ նորածին Որթին՝ Վանը։ Ասում եմ, Արտյոմիկ ջան, շատ ասիրում, որ ես իրան հեքիաթ եմ պատմում, տատիկ գնացինք, որ նման ճշտապահտ ասաց, ես եղավ պիտի քնի։ Արտյոմ ասի, բալես, ես քեզ պատմելու եմ Արթուրի ու Արևի հեքիաթը։ Փոքր է, բայց հասկանում ա, որ ասում եմ իրանց տղան, ես պատմում եմ, ինքը տեղեր կա, որ շարունակում ա, տատիկ, հիշում եմ, գիտես, կուզեի հեքիաթը չվերջանար, էլի չի վերջացել։ Այդ հեքիաթը մինչև վերջ, Արտյոմիկն էլ իր երեխեքին ա պատմելու, Արևս էլ իր թոռներին։ Արթուրի եւ նրա տիկնոջ Արևիսերը կիսատ մնաց, ընդհատվեց նրանց հեքիաթը, իսկ թե ինչու եւ հանուն ինչի տարիներ անց կիմանան Արթուրի որդիները, ընդգծում է Տիկին Մարիամը։ Հիմա փոքր Արթուրը չեմ ուզում շատ խոսալ, իմանա պատերազմի ինչա, որ պատերազմ իր պապայինն ա տարել, չէ, տենց բան չկա, իր պապան ա գնացել հայրենիքը սիրելով։ Հայրենիքը սիրելով Արթուրը ճակատ մեկնեց որպես ջոկի հրամանատար։ Նա իր ստորաբաժանման տղաների հետ հադրութում թշնամու դեմ մարտնչեց մինչև վերջին փամփուշտը և մահացու վիրավորվեց։ Հպարտ են, որ իմ տղեն իրան նմաններն են մեր հայ։ Մենք այսօր ինչի ոնց հաստեն նստած ենք, իրան շնորհիվ է։ Սաղել մտածված գնացել են այդ քայլին, սաղել այդ հայրենա սիրությունն ա դերթել, թե ծնողական դասիրակությունն ա, բոլորը, ովքեր որ այսպես չկան, անմահացած են, անմահ հերոսներ են դառել։ Ամեն ինչ հանդարտվում է, սա է նորմալ է, սա է, շատ սիրում եմ։ Սա ձայնային վերջին հաղորդագրությունն է, որը Արթուրը ուղարկել էր, երբ իրավիճակը ռազմաճակատում ժամանակավորապես փոքրինչ հանդարտվել էր։ Ուղարկել էր հարազատներին հանգստացնելու համար, միջդեռ քաջ դիտակցելով, ամենածանր մարդն առջևում է։ Ժամեր անց ու այդպես մի քանի ամիս Արթուրից այլևս որևէ նորություն չկար։ Խոսքը կա, ասում է, ուզում ես խաղություն, պատրաստես պատերազմի։ Մեզ շատ են պետք Արթուր, շատ Արթուրներ։ Անունները կլինեն տարբեր, բայց այդպիսի տղամարդիկ, տղաներ, որովհետև մեր ազգը ի սկզբանե այնպես է մեր դասավորվել, որ մենք պետք է պայքարենք։ Էդգարը Պահեստազորի սպա է, Արթուրի մանկության ընկերն ու նաև սանիկը, որի հետ միասին նախ սովորել են Մոնտեմելքոնյան վարժարանում, այնուհետև հասուն տարիքում իրենց ընկերությունն ամրացրել նաև սանիկ կնքահայր կապով։ Հենց պատերազմից, ապրիլյանից էին խոսում, իրա բառերն եմ ուզում ասած, յուրաքանչյուր հայ տղամարդ պետք է Արցախում լինի, գոնե կյանքում մեկ անգամ գնա, պարտադիր չի ծառայ, գոնե գնա, գա, որ իմանա ինչ ունենք մենք այնտեղ, որ հանգարց երբեք չմտածի, որ Արցախը մերը չի,
Այդ գաղափարով համակված էլ մեր օրյա հերոսը կռվեց հանուն հայրենիքի, լինելով քաղաքացիական անձ, բայց միշտ սիրելով բանակային կյանքը, կարգապահությունն ու առաջին հերթին անվտանգությունը։ Մենք իրար հետ որ խոսել ենք բանակի վերաբերյալ, միշտ եղել է փակ մեր խոսակցինը։ Հենց այդ զինվորականի իր ներսում որ կար, չգիտեմ դա գենում, գուցե գենում չէ, բայց կար մի ինչ որտեղից դա եկել է, զանգում էի, հա, ոնց եք, դա ասում էր ոչինչ, գնացել ենք մանկապարտեզ, այսօր իջեցրին մի քիչ բակ, խաղալիքներ բերեցին, բաժանեցին, խաղում էինք մի քիչ։ Այդ այսպես կոչված մանկապարտեզն իհարկե մարտադաշտներ, խաղալիքներն էլ զենքերը։ Ընկերներն ասում են, Արթուրի յուրաքանչյուր խոսքում զգուշությունը նաև զինվորական մասնագիտությունից էր բխում։ Մերօրյա հերոսը ժամկետային ծառայության տարիներին հետախույզ էր եղել և մինչև վերջ հավատարիմ մնաց զինվորական երթմանը, կոչմանն ու առաքելությանը։ Հովհաննես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ,